Ողջունում եմ հարգելի գործընկերներ, ուզում եմ շնորհակալություն բոլորիդ հայտնել հրավերը ընդունելու և ժամանակ տրամադրելու մեր հանդիպման համար։ Այսօր խնդրել եմ, որպեսզի մենք թեյի սեղանի շուրջ զրուցենք տարբեր թեմաների շուրջ։ Կարծում եմ շատ հարցեր կան կուտակված, որոնց ես պատրաստ եմ այսօր պատասխանել, իհարկե թույլատրելի սահմաններում։ Նաև ես շատ խորհուրդներ կուզենայի հարցնել ձեզանից, որովհետև ստեղ գտնվող մարդիկ հիմնականում մեր լրատվական դաշտի հնաբնակներն են, և այս ֆորմատը, որը ես ընտրել եմ մեր այսօրվա շփման հիմնական նպատակը նա է, որ տպագիր մամուլը մեր ավանդական լրատվական միջոցն է, տպագիր մամուլը մեր այն լրատվամիջոցն է, որը այս ժամանակակից պայմաններում փորձում է պահել թերթը, որպեսզի մարդիկ կարողանան թերթ կարդալ, թերթում ստեղծում է այն բովանդակությունը, այն վերլուծական հոդվածները, որը հիմնականում հասարակության համար դառնում են տեղեկատվության աղբյուր, ճիշտ տեղեկատվության աղբյուր, և դա է պատճառը, որ ես այսօր այս ֆորմատով եմ որոշել, որ իմ, այսպես ասած, արդեն որպես նախկին ԱԱՑ տնօրեն և ապագա քաղաքականությամբ զբաղվող մարդ ընտրենք, որովհետև եթե լիներ մամուլի ասուլիսի շրջանակներում, կարծում եմ կլինեին շատ տարաբնույթ հարցեր, և են հիմնական ուղերձներ, և են հիմնական տեղեկատվությունը, որը ես կուզեի փոխանցել ձեզ, և ձեր միջոցով նաև հասարակությանը կարող է կորեր և տեղ չհասներ։ Սա է պատճառը, որ այսօր հանդիպում ենք այս ֆորմատով։ Նաև այս քայլով ես ուզում եմ որոշակի իմ աջակցությունը և զորակցությունը ցույց տալ տպագիր մամուլին, քանի որ էլի նշեցի, տպագիր մամուլը մնում է մեր առանցքային և ավանդական լրատվական միջոցներից մեկը։ Առաջիկայում կլինեն նաև այլ հանդիպումներ, որոնք լինելու են արդեն պարբերաբար, կլինեն տարբեր ֆորմատներով, կլինեն թե համացանցային հարթակներում, թե հեռուստատեսություններում։ Մի խոսքով, կարծում եմ, այս առաջին հանդիպումը նորմալ կպսակվի հաջողության, և մենք ունենանք հետագայում արդեն ավելի մեծ լսարանով, ավելի մեծ մասնակիցների թվով հանդիպումներ։ Հայրենիք զարգացման հիմնադրամը այդ ձեր հիմնադրամն է։ Այո, Հայրենիքի զարգացման հիմնադրամը ես գրանցեցի շուրջ 1-1.5 ամիս առաջ, հիմնական նպատակը նա է, որ ես շատ կարևորում եմ քաղ հասարակության դերը մեր երկրում, և առհասարակ բոլոր այն պետությունները, որոնք որդեգրել են ժողովրդավարության սկզբունքը և ժողովրդավարական երկրներ են, պետք է ունենան շատ մեծ, շատ զարգացած և ուժեղ քաղ հասարակություն։ Ինչ ինչ պատճառներով նախկին իշխանությունների ժամանակ պետությունը մեծ ուշադրություն չի դարձել քաղ հասարակության զարգացմանը։ Այդ իսկ պատճառով այդ դաշտը գրավել են ՀԿ-ներ, որոնք ֆինանսավորվում են դրսից, և այդ քաղ հասարակությունը, քաղ հասարակության ներկայացուցիչները հիմնականում հանդիսանում են այդ ՀԿ-ների կողմից ֆինանսավորվող ՀԿ-ների ներկայացուցիչներ։ Այսօր հեղափոխությունից հետո ՀԿ-դաշտը գրեթե մնաց դատարկ, որովհետև ՀԿ-դաշտի շատ ներկայացուցիչներ ներգրավեցին այսօրվա իշխանությունների մեջ։ Բացի այդ, ես չեմ վախենա և կասեմ, որ որոշակի մենաշնորհ կա Հայաստանի ՀԿ-դաշտում, և այդ ամենի դեմ ոչ մի բան չունենալով ես որոշեցի, որ մենք պետք է ստեղծենք Հայրենիք զարգացման հիմնադրամը և աջակցենք քաղաքացիական ակտիվ
գործունեություն ծավալող մեր հայրենակիցներին։ Ամենամեծ տարբերությունը եւ ամենակարևոր տարբերությունը, որը ես տեսնում եմ եւ որի համար ես որոշել եմ գրանցել հայկական զարգացման հիմնադրամը, դա նաեւ որ մեր կողմից ֆինանսավորվող ՀԿ-ները եւ անհատները, ԶԼՄ-ները նաեւ որոնց աջակցություն ցույց կտանք, ոչ թե առաջ կբերեն օտար երկրյա օրակարգ Հայաստանում, այլ կառաջնորդվեն մեր ազգային օրակարգով։ Այսինքն, ինչքան էլ այն ՀԿ-ները, որոնք գործում են այսօր Հայաստանում եւ ֆինանսավորվում են դրսից, ասեն եւ պատմեն մեզ, որ իրենց գործունեությունը ուղղված է բացառապես Հայաստանի շահերին, դա այդպես չէ։ Ամեն դեպքում ֆինանսավորողը դրսից է եւ ինչ որ մի պահի նրանք սպասարկելու են օտարի շահերը եւ առաջ են բերելու այլ պետությունների օրակարգեր։ Իսկ ես շատ կարեւորում եմ մեր ազգային օրակարգը եւ այդ ուղությամբ մենք փորձելու ենք տանենք ակտիվ աշխատանքներ, որպեսզի ձևավորենք մեր ազգային օրակարգը քաղ հասարակության միջոցով։ Եթեք Հայաստանում այսպիսի սովորություն կա, ուրեմն հիմնադրամ ստեղծողները հիմնում են հիմնադրամը, հետո սկսում են գումար դրամը հավաքել։ Այո, իսկ իմ պատկերացմամբ եւ որոշ փորձառությամբ նախ պետք է դրամը լինի, որից հետո նոր, ուրեմն հայրենիք հիմնադրամի պարագայում որտեղից է։ Այո, դուք ճիշտ եք, եթե հիմնվում է հիմնադրամ, պետք է նաեւ լինեն գումարներ։ Այդ ուղղությամբ ես ունեցել եմ հանդիպումներ մեր հայրենակիցների հետ, հիմնականում բնակվող Սփյուռքում, այս պահին անունները չէի ուզի հնչեցնել, ունեցել եմ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների հետ հանդիպումներ, պատմել եմ մեր հիմնադրամի նպատակների մասին եւ նրանցից ստացել եմ հավաստիացում, որ նրանք աջակցեն մեզ որոշակի ֆինանսներով, որովհետեւ իրենց բացատրվել է, որ այդ ֆինանսները օգտագործվելու են բացառապես մեր ազգային օրակարգի ձևավորման համար։ Շատ կարևոր հանգամանք կա հայրենիք զարգացման հիմնադրամ, ոչ թե բարեգործական հիմնադրամ։ Մենք բարեգործությամբ չենք զբաղվելու, մենք զբաղվելու ենք կոնկրետ խնդիրների լուծմամբ։ Կա արդեն պլանում առաջի խնդիրը։ Շատ կարևորում եմ մեր հիմնադրամի թափանցիկ աշխատանքը, այսինքն թափանցիկությունը լինելու է առաջնահերթություն եւ մենք հենց գործունեությունը սկսենք, իսկ կսկսենք արդեն շատ մոտ ժամանակներս, հիմա տարածքի վերանորոգման աշխատանքներն են ավարտվում, կլինի կայք, կլինեն հայտարարություններ եւ կունենանք արդեն հայտեր եւ ըստ ծամավաս կարգի ընտրությունը կկատարվի եւ այդ դրամաշնորները կտրամադրվի։ Հա, շատ կարևոր մի հանգամանք եմ ուզում նշել, իդեպ հայրենիք զարգացման հիմնադրամի տարածքում մենք շատ մեծ տարածք հատկացրել ենք մի միջավայրի, մի վայրի, որը կոչվելու է մեդիա հաբ։ Այսինքն այդտեղ լինելու են աշխատասենյակներ, լինելու է պրես կոնֆերանսների սրա, լինելու է ժամանակակից կահավորմամբ եւ տեխնիկական եւ ասենք սովորական կահավորումը պայմաններ, որտեղ կարող են գալ երիտասարդներ, ՀԿ-ներ, խմբեր, օգտվեն այդ տարածքից անվճար, այդտեղ կարող են գալ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ, այսինքն լինի միտեղ, որտեղ մարդիկ հավաքվեն, կիսվեն իրենց մտքերով, եթե ուզենան կազմակերպեն, օրինակ մամուլի ասուլիս, իրենց մամուլի ասուլիսը կազմակերպեն, ուզենան կազմակերպեն ինչ-որ ֆորումներ եւ այլն եւ այլն։ Նկատի ունեմ դա մի առանձին հարթակա լինելու, որը լինելու է, կարծում եմ, նորություն Հայաստանում եւ նպաստելու է թե զանգվածային լրատվական միջոցների զարգացմանը, թե տարբեր քաղ հասարակության ներկայացուցիչներին։ Իսկ ինչպես է դուք ակցելու այդ հասարակական հարթակը հասարակական գործունեությունը քաղաքական գործունեության հետ։ Հասար քաղաքական գործունեության համար։ Ինչպես մեր հանդիպման սկզբում նշեցի, այսօր ես հայտարարելու եմ իմ ակտիվ քաղաքականությամբ
զբաղվելու մասին եւ փորձելու եմ ինձ ներկայացնել արդեն քաղաքական դաշտում, ներկայանալ արդեն քաղաքական դաշտում։ Քաղաքական գործունեությամբ զբաղվելը ենթադրում է քաղաքական ուժի ստեղծում, գրանցում, որը ես առաջիկայում պատրաստվում եմ իրականացնել։ Առաջիկայում կհիմնադրվի նոր քաղաքական ուժ այդ ուղությամբ։ Արդեն իսկ իրականացվում են քաղաքական կոնսուլտացիաներ եւ շատ մոտ ժամանակներս կհայտարարենք մեր ուսակցության գրանցման մասին։ Որ դուք ասում եք, որ սպոնսորները այդ հիմնադրամի ապրում են Սփյուռքում, այսինքն Հայաստանից դուրս, ենթադրում են, որ ռուսահայ, ենթադրենք, գործարարներ են, հա՞։ Դա չեղավ, որ դրսից է դուք ֆինանսավորվում։ Նախ ոչ միայն ռուսահայ, խոսքը վերաբերում է նաև Ամերիկայում բնակվող մեր հայրենակիցների, խոսքը վերաբերում է Եվրոպայում բնակվող մեր հայրենակիցների մասին, ինչպես նաև Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցների մասին։ Այդ ֆինանսավորումը ոչ թե դրսից է, ֆինանսավորողները ազգությամբ հայր են, իսկ մենք շատ լավ գիտենք, որ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցները շատ հայրենասեր մարդիկ են եւ ցանկացած հարմար առիթի եւ ցանկացած հնարավորության դեպքում իրենք աջակցում են Հայաստանին եւ Արցախին։ Իսկ հետաքրքիր է, դուք ուսումնասիրություն ունեք, ձեր մուտքը քաղաքական դաշտ այսօր պահանջարկ ունի, պահանջարկված է սպասում։ Ես շատ լավ գիտեմ այն մտահոգությունները, որոնք կիսում են մեր քաղաքացիները Բաքերում, աշխատավայրերում, իրենց ընկերական հանդիպումների ժամանակ, եւ այդ մտահոգությունները շատ համատարած են, եւ եթե անկեղծ լինեմ, տեղին։ Այդ ուսումնասիրությունները մենք կատարել ենք եւ կարծում եմ, որ այսօր անհրաժեշտություն կա, որպիսի ձևավորվի մի քաղաքական ուժ, որը կփորձի համախմբել եւ միավորել հասարակության այն լայն զանգվածը, որը այսօր չի ընդունում այսօրվա իշխանությունների գործելակերպը, դժգոհ է այսօրվա իշխանությունների գործելակերպից, չեն արդարացվել նրանց հույսերը եւ նրանք եւ մարդիկ են, որոնք նաեւ չեն ուզում վերադարձ անցյալին։ Շատ կարևոր մի երևույթ է հայտեկել Հայաստանում, որը կոչվում է հասարակությանը սևի եւ սպիտակների բաժանելը։ Ես կարծում եմ, դա կեղծ օրակարգ է, որը վերվել է մեր դաշտ, քաղաքական օրակարգ, որ գործող իշխանությունների այլ ընտրանքը նախկիններն են։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ նման բան չկա։ Վերադարձ անցյալին երբեք չի լինելու։ Ես այն մարդն եմ, որը պայքարելու է դրա դեմ, որ հանկարծ վերադարձ անցյալին չլինի, բայց նաև ես այն մարդն եմ, որը դեմ է հասարակության բաժանումներին եւ այդ կեղծ օրակարգը, որը մանիպուլատիվ կերպով տարածվում է մեր հասարակության եւ ժողովրդի շրջանում, որ կան սևեր եւ կան սպիտակներ։ Նման բան չկա։ Մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։ Հրաժարականից հետո բոլորին է հետաքրքրում, ասես նաե պաշտոնական հաղորդագրության ժամանակ հնչեց, որ մեր երկրում սպասուտի պատուհանց դարձած վտանգ կա եւ այն հստակ այդ մասին ասեց, բայց ըստ էության դուք չգիտեք կոնկրետացեցիք, թե ում կողմից ի վերջո ովքեր են այդ վտանգը ներկայացնում, կցանկանայի հիմա ինչ կոնկրետացնել, ինչ վտանգներ, ում կողմից, ինչու է միջև այժմ դեռում, ումից է կաշկանդված, ում կողմից, փորձենք այս հարցերը հստակ հասկանալ։ Բոլոր այն մարդիկ, որոնք կարողանում են մի քանի քայլ առաջ տեսնել եւ հաշվարկել, շատ լավ հասկանում են, թե ինչ է կատարվում այսօր մեր երկրում, եւ լռել այդ ամենի մասին եւ չբարձրաձայնել այդ ամենի մասին, ես կարծում եմ, կլիներ շատ սխալ, հատկապես մի մարդու կողմից, ով տարի ու կես զբաղացրել է ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը եւ վերջին 20 տարին նաև աշխատել է ազգային անվտանգության ծառայությունում։ Ստացվող տեղեկությունների վերլուծությունը, որը ես
այդ ունակությունը ձեռք եմ բերել իմ 20 տարիների աշխատանքի ընթացքում, ինձ հիմք է տվել ենթադրել, որ այն զարգացումները, որը տեղի են ունենում այսօր Հայաստանում, այսինքն տեղի են ունենում դեռևս սկիզբը դրվել էր 5-6 ամիս առաջ, ես կանխատեսել էի, որ լինելու են հետևանքները Հայաստանի համար ոչ բարենպաստ, այն վտանգները, որը ես տեսել եմ այն ժամանակ, այսօր ի հայտ են գալիս կամաց-կամաց, որպես օրինակ կարող ենք բերել եվրոպական կառույցների վերջի երկու կոշտ գնահատականները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որը ուղղակի անվտանգության տեսանկետից նաև շատ մեծ խնդիր են մեր համար, որտեղ մեր երկրի միջազգային վարկանիշին է դա վերաբերվում և առհասարակ աշխարհի ցանկացած կետում մարդիկ, ովքեր հիմա վերցնեն և հետևեն Հայաստանի լրահոսին, կտեսնեն այնպիսի վերնագրեր, այնպիսի վերլուծություններ, որը ուղղակի ապշեցնող է և զարմանալի։ Ներկայ իշխանությունները փաստել, որ հույսը դրել են ձեզ հունից անելու վրա, և լրագրային հրապարակումներ են, Facebook-յան գրառումներ են, տարբեր անձանց կողմից, դուք կկարողանաք դիմակայել սպասվող սադրանքներին այսօրվանից հետո? Անկեղծ ասած, ինձ հունից անել շատ դժվար է, գրեթե անհնար, դա անգամ մեկ-մեկ ինձ խանգարում է այս իմ էմոցիաները ցուցադրելը, բայց կարող եմ ֆիքսել մի բան, վերջին շրջանում իմ դեմ տարվող տեղեկատվական արշավը շատ վաղուց էր պլանավորած և դերաբաշխված, դեռևս երբ ես ազգային անվտանգության ծառայության տնօրենն եմ, եթե դուք կհիշեք, իմ պաշտոնավարման վերջին մի քանի ամիսներին ինչ-որ տարբեր տեղերից ուղղորդված սկսեցին իմ մասին գրել կեղծ և ստահոտ հոտվածներ, և այդ ամենը տեղավորվում է այն տեղեկատվական արշավի մեջ, որը իմ դեմ իրականացվում է, որպես օրինակ կարող եմ բերել գրեթե վերջին շրջանի բոլոր հրապարակումները իմ մասին, որոնցից որևէ մեկը չհաստատվեց, ամբողջությամբ սուտ էին, այսինքն վերում են հրապարակ մի վարկած, մի թեզ, ներկայացնում են որպես վերջին կետի ճշմարտություն, հետո իրենք սկսում են իրենց հերքել, հասանք անգամ նրան, որ ինձ մեղադրեցին պետական հեղաշրջում կազմակերպելու մեջ, հիբրիդայիններ գոնեթես հասարակ, ուրեմն դա նույնպես տեղավորվում է այդ տեղեկատվական արշավի շրջանակներում, և ինչ ունեցանք, մի անլուրջ իրավիճակ, հայտնի թերթը իմ մասին գրում է մի հոտված, որտեղ ինձ մեղադրում են պետական հեղաշրջման մեջ և այլն, և այլն, և այլնի մեջ, ես իհարկե արձագանքում եմ, հերքում եմ, շարունակվում է նույնը, դուրս է գալիս բարձրաստիճան պետական պաշտոնյա, անվտանգության խորհրդի քարտուղար, պատգամավոր և այլն, և պնդում են, որ նման փորձ է եղել, որ ես մասնակից եմ եղել պետական հեղաշրջման փորձի, այնուհետև ստանում ենք ազգային անվտանգության ծառայության պաշտոնական պարզաբանումը այդ ուղղությամբ, որ նման դեպք չի եղել և նման փորձ չի եղել, դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մենք տես չենք ասել, մենք ասել ենք, որ դա հիբրիդային հեղաշրջումը, օրակարգ է բերվում մի տերմին, որը օգտագործվել է, եթե չեմ սխալվում, Ուկրաինայում, դա ուղղակի, չգիտեմ, խոսքեր չեմ գտնում ասելու, անլրջությունը, որը տրվում է այդ ամեն ինչին, պետական հեղաշրջման փորձ իրականացնող մարդը պետք է նստած լիներ համապատասխան վայրում, իհարկե ես նման ցանկություն չեմ ունեցել, ընդհակառակը ես ցանկացած մարդ, ով կփորձի իրականացնել պետական հեղաշրջում,
կամ հակասահմանադրական ճանապարհով կփորձի տիրանալ իշխանությանը, այդ մարդը պետք է դատապարտվի և կրի իր պատիժը։ Իրավունք չկա, ներողություն, իրավունք չկա հակասահմանադրական ճանապարհով կատարել որևէ քայլ։ Այդ քայլը կլինի ինչ նպատակներից դրդված, դա որևէ կապ չունի։ Իսկ ձեզ Նիկոլ Փաշինյանը սահմանադրական ճանապարհով տիրացավ իշխանությանը։ Այդ հարցի շուրջ կա մեծ բանավեճ, որոշ շրջանակներ ասում են, որ ոչ, որոշ շրջանակներ ասում են այո, բայց ես եկեք մի քիչ ավելի խորը պատասխանեմ այդ հարցին։ Ապրիլ-մայիս ամսին 2018 թվականի այնիշ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում, դա աննախադեպ էր։ ամբողջ ժողովուրդը փոփոխությունների ակնկալիքով և պահանջով դուրս եկավ Հանրապետության փողոցներ և իրենց պահանջը ներկայացրի։ Ես չեմ կիսում այդ… Ես ժողովրդի մեծամասնությունը, սենց ասենք։ Եվ այդ փոփոխությունները սպասում էին, ես լինելով պետական կառույցի աշխատակից, ազգային անվտանգության ծառայության աշխատակից, կարող եմ ձեզ հավաստի ասնել, որ անգամ պետական կառույցներում, չնայած որևէ կերպ դա չէր արտահայտվում գործողություններով, մարդիկ սպասում էին փոփոխությունների։ Եվ այդ փոփոխությունները եղան։ Եվ հետագայում եղան զարգացումներ խորհրդարանի լուծարում եւ այլն եւ այլն, եւ մենք ունեցանք այն, ինչ որ այսօր ունենք։ Համաձայն չեմ այն պնդման հետ, որ դա հակասահմանադրական էր առաջին փուլը, որովհետեւ եղել է ժողովրդի պահանջ, նախկին իշխանությունները իդեմս Սերժ Սարգսյանի որոշում են կայացրել գնալ ժողովրդի պահանջի կատարման ուղությամբ և հրաժարական է ներկայացրել, և իշխանությունը հանձնել է Նիկոլ Փաշինյանին։ Բացի նրանից, որ հանձնվել է, նաև հանրապետական կուսակցությունը, որը այդ ժամանակ խորհրդարանի մեծամասնությունն էր, աջակցել է Նիկոլ Փաշինյանին սահմանադրական ճանապարհով վարչապետ ընտրվելուն։ Այդ թե ինչ եղավ հետո, դա արդեն խորը վերլուծության և զրույցի թեմա է, որի մասին կարծում եմ մի օր առանձին կխոսենք և փակագծեր կբացենք։ Փոքրիկ տեխնիկական հարց, դուք ասացիք հայտնի թերթը, արդյոք այս հանդիպմանը հրավիրված էին հայկական իրավանակ, ժամանակ և չորրորդ իշխանություն թերթը։ Շատ լավ հարց տվեցիք, շնորհակալություն հարցի համար, ես պետք է սկզբում դա ասեի, ուղղակի մոռացա։ Ես երեկ կապնվել եմ հայկական ժամանակ օրաթերթի ներկայացուցիչի հետ, ասել եմ երեկ չէ, առաջի օրը, ներեխություն։ Ինչպես գիտեք, բոլորիդ ես եմ զանգել և հրավիրել անձամբ այս հանդիպմանը, SMS հաղորդագրություն եմ բերել հայկական ժամանակ օրաթերթի ներկայացուցիչին, ասել եմ, որ գլխավոր խմբագիրների հետ նման հանդիպում եմ նախատեսել, ուզում եմ նաև ներկա լինի ձեր գլխավոր խմբագիրը։ Ինձ պատասխան է եկել, մեր գլխավոր խմբագիրը Աննա Հակոբյանն է։ Ես գրել եմ ինչ-որ մի բան, հիմա չեմ ուզում մանրամասները ձեզ բան, պատասխանել են, թողել են անպատասխան, հետո թողվել է անպատասխան։ Ժամանակ թերթի գլխավոր խմբագրին գրել եմ նորից SMS, ասել եմ, եթե հարմար է ձեզ զանգահարեմ, խոսենք, երևում է, որ SMS-ը կարդացվել է, բայց ինձ չեն պատասխանել։ Շորտ իշխանության գլխավոր խմբագիր Տիկին Շողեր Մաթևոսյանի հետ խոսել եմ, հրավիրել եմ, ինքը ասեց կարող է գամ, կարող է չգամ, բայց եթե չգամ, հետո առանձին կփորձենք մի հարցազրույց անել, ես ասել եմ շատ լավ։ Ես շատ կուզեի և շատ կցանկանայի, որպեսզի այդ հանդիպմանը ներկա լինեին նաև ձեր նշված լրատվամիջոցների ներկայացուցիչները, գլխավոր խմբագրերը։